Well, the State Department is always amending the application process. And in this case, we're trying to make it easier for applicants to fill out the application online. Պետքարտուղարությունը միշտ փորձում է կատարելագործել, հեշտացնել դիմումների լրացման ձևը։ Այս անգամ կրկին փորձ է արվում, որպեսզի առցանց դիմումը դիմողների համար ավելի հեշտ լրացնելու հնարավորություն ապահովվի։ In this case, the new application combines several application forms into one. It can be filled out online, and applicants only need to bring a confirmation sheet, not the whole application package. Այս անգամ մի քանի ձևեր, որ լրացվում էին նախկինում, համադրվել են դիմումի մեկ ձևի մեջ, եւ այս անգամ դիմողներից պահանջվում է ներկայանալիս բերել ոչ թե ամբողջ լրացված դիմումը, այլ ուղղակի հաստատման թերթիկը։ And in the past, applicants couldn't save their information to their computers. The new application form lets them save their applications to the computer hard drive, and then they can import it later on if they need to change something and reapply. Նախկինում առցանց լրացված դիմումը դիմողները իրենց համակարգչում պահելու, հիշելու հնարավորություն չունեին։ Այս նոր տարբերակում կարող են դա հիշել համակարգչի հիշողության մեջ եւ հետագայում դիմելու անհրաժեշտություն լինելու դեպքում կարող են անհրաժեշտ փոփոխությունները հենց այդ դիմումի ձևի վրա կատարել։ Երբ ոնց է սկսել գործել կարգը եւ So when this new procedure will become effective? Well, already applicants who are scheduling interviews are using the new application, the DS-160. After May 31st, we're not going to be able to accept applications, the 156, the old application, only the new ones. Արդեն իսկ այն մարդիկ, ովքեր այժմ դիմում են արտոնագրի համար, լրացնում են դիմումի այս տարբերակը DS-160 ձևը, իսկ արդեն հունիսի 1-ից բոլորը դիմելու են միայն այս տարբերակն է լինելու։ Եվ եթե կարող եք նկարագրի մանրամասն ոնց է մտնում սովորական Հայաստանի քաղաքացին, ոնց պետք է մտնի այդ կայքը, ընդհանրական անուն ազգանով, թեկուզ իմ օպերատորասենք Արթուր Ռումանյանը, ոնց կարող։ So will you kindly describe the procedure for, let's say, an Armenian individual who is applying for a visa, what page, web page they should go, and maybe we can just take someone hypothetically, let's say Arthur Hunanyan is applying for a visa. What will be the steps? Okay, there are several ways that you can access the application form. The embassy's website has a link to the application form. The application form is on the State Department's webpage as well. Դիմումի ձևը կարող եք գտնել մի քանի ձևով, դեսպանության կայքում կա հղում, որը այդ դիմումի ձևին է ուղղորդում դեպի, բացի այդ պետքարտուղարության կայքում եւս դիմումը տեղակայված է։ So behind me is the webpage, and you can see the address there. Իմ ետևում կայքեջն է, հասցեն դուք կարող եք այստեղ տեսնել։ And the first page is an instruction sheet about requirements for the computer and some other things that everybody should read, should know. Առաջին մասում հատվածում ներկայացված են այն պահանջները, որ համակարգիչը պետք է համապատասխանի, եւ այստեղ ներկայացվում են ընդհանուր հրահանգներ, որ մարդիկ պետք է ծանոթանան։ The application is easy to fill out. Everything is pretty much self-explanatory. There are pop-up instructions in a variety of world languages, but all the information that's typed in has to be in English. Դիմումը լրացնելը շատ հեշտ է, բոլոր դաշտերը ինքնին իրենց պահանջը բացատրում, արձաբանում են, բացի այդ կան նաև մեկնաբանող պատուհանիկներ, որտեղ տարբեր լեզուներով բացատրություններ տրվում են, սակայն բուն դիմումի մեջ ինֆորմացիան լրացվում է միայն անգլերենով։ If you notice the first box on the second page, you select the location where you'll be submitting your application. And in this, and in this case, there's Yerevan, Armenia. Now, since we don't have a photo to import, we're going to skip this stage, but here is where you can, if you have a photo of yourself, you can test it to see if it meets the requirements. Քանի որ մենք այս պահին լուսանկար չունենք, այս պահը բաց կթողնենք, բայց ինչ կարող եք դուք այս մասում անել,
Եթե ունեք լուսանկար, կարող եք ստուգել, արդյոք այդ լուսանկարը համապատասխանում է եւ կարող է կցվել դիմումին։ And if you see step 2 is where we start the application, and option B is if you fill out an application before and you saved it onto your hard drive, you can bring it back up and import it into the system. Ինչ ենք տեսնում հետարկա հաջորդ երկրորդ քայլում դիմումի լրացումն է եւ կա նաեւ երկրորդ B տարբերակը, որը եթե դուք նախկինում դիմումը լրացրել եք եւ համակարգչում հիշած ունեք, ապա դա կարող եք ներմուծել եւ օգտագործել այս անգամ դիմելիս։ It's important to know that you have to complete this within 20 minutes. If it takes longer than 20 minutes, the system will dump all the information. So there is a feature where you can save your information as you go, and we encourage people to save the information as they go to make sure they don't lose. Հիշել, որ դիմումի ամբողջ լրացման գործընթացը 20 րոպեից ավել չպետք է տևի։ 20 րոպեից հետո ամբողջ ինֆորմացիան անհետանում է, բայց կա նաև հիշելու հնարավորություն ու պարբերաբար որոշ քանակությամբ ինֆորմացիա ներմուծելուց հետո դիմումի մեջ կարող եք այն հիշել եւ որպեսզի ժամկետը անցնելուց հետո եթե անջատվի, մի մասը պահպանվի։ Okay, so what last name did you want to use? Ինչ ազգանուն առաջարկեցիք։ Hunanyan. Hunanyan? H. Sorry? First name Arthur. Artur. Okay. Now, this is a good example of a field that doesn't apply to you. You need to check the does not apply box, because if you don't, it will come back and ask you for that information. Սա լավ օրինակ է, որտեղ մենք տեսնում ենք այնպիսի մի դաշտ, որը ձեզ կոնկրետ չի վերաբերում։ Նման դաշտերում պետք է անպայմանորեն նշում կատարել, որ տվյալ դիմողին չի վերաբերում, այլապես հետո նորից կպահանջի, որպեսզի դուք այդ դաշտը լրացնեք։ Okay, Artur, are you married? Ամուսնացած եք արդյոք։ No. Ոչ։ Okay. And what date of birth would you like to use? Yerevan. Չէ, օրը։ 23 July Okay. 1867. 1968. 67. And you said Yerevan. Եվ ասացիք Երևանում, այո։ Okay. Now here's another box where it says does not apply. Մեկ այլ դաշտ, որը նորից պետք չի լրացնել։ You were born in Armenia, is that correct? Ծնվել եք Հայաստանում, ճիշտ է։ Okay. Now see here we have save. And here's where I would save it. I would save it after every page. Տեսեք, այստեղ save ունենք, հիշել, հա, եւ ամեն էջից հետո ես կնախընտրեմ հիշել։ Okay. And then you just use the menu bars at the bottom to navigate through. Եվ հետո ներքևում գտնվող մենյուի հատվածներով կանցնեք հաջորդ մասերին։ And in this case, it looks like my session's timed out. I talk too much. Այս անգամ կարծես իմ ժամանակը լրացվեց, երևի շատ երկար էի խոսում։ Միած ասացիք ընթացքում արդեն օգտվողներ կան, եթե նայենք համեմատության թվերի մեջ ավելի շատ հիմա օգտվում են դեռ էսպային, այս տարբերակից թե հին տարբերակից գրածելու համար։ At this point, you mentioned that some applicants are already using this application. Is this application used more frequently than the previous application at this point? Well, at this point, they only can use this application. So if you haven't applied in the past, if you go onto our webpage to apply, this is the only application that you can use. So yes, as of May 15th, everybody who is applying for a visa has to use this application. Մայիսի 15-ից արդեն բոլորը այս ձևն են օգտագործում, եթե միջ այդ էին դիմում մյուս ձևն էր, բայց մայիսի 15-ից մեր կայքում միայն այս ձևն է տեղակայված։ We still have some people using the old application, but that's because they applied online before May 15th. Որոշ դիմումներ ունենք, որոնք դեռ հին դիմումի ձևով են ներկայացվել, բայց այդ մարդիկ դիմել են մինչև մայիսի 15-ը։